Նետաձգություն մարզաձևի Եվրոպայի Գրան-պրիի երկրորդ փուլը հունիսի 22-ից 27-ն ժամանակահատվածում անցկացվելու է Արմավիրի մարզի Արշալույս գյուղի Արա և Այծեմնիկ դիասպորտի կենտրոնում։ Բացման հանդիսավոր արարողությանը հունիսի 22-ին մասնակցում էին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը, Հայաստանի հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Արթուր Պետրոսյանը, բազմաթիվ հյուրեր։ Նման մրցաշար առաջին անգամ է կազմակերպվում Հայաստանում։ Մրցաշարին մասնակցում են Հայաստանի, Ռուսաստանի, Լեհաստանի, Վրաստանի, Իտալիայի, Իսրայելի, Ուկրաինայի, Իրանի շուրջ 120 մարզիկներ։ Ողջունելով ներկաներին, ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը շեշտեց, որ Հայաստանում նետաձգությունը հարուստ ավանդույթներ է ունեցել և այսօր արվում է հնարավոր ամեն ինչ այդ խորթային տարիների փակուղուց մարզաձևը հանելու համար։ Միջազգային մրցաշարի սիրելի հարգելի մասնակիցներ, նախ և առաջ ես ուզում եմ իսրտ ողջունել ձեր բոլորին ամբողջ մարզաշխարհի անունից։ Մենք շատ ուրախ ենք, որ մեր երկրում անցկացվում Եվրոպական Գրանդ-պրին։ Ինչքան այդպիսի մեծ մրցաշարեր անցկացվեն, այնքան ավելի մոտիկից կծանոթանան մեր երկրին, մեր ժողովրդին և մեր մարզիկները կարող են մեծ փորձ ձեռք բերել։ Այս հիմնական աշխատանքը իհարկե Նետաձգության ֆեդերացիայի նախագահ Նազիկ Ամիրյանի կատարած աշխատանքի արդյունքն է, որը ողջունելի է։ Ես ձեր բոլորին ցանկանում եմ բարձր տրամադրություն և լավ տպավորություններ մեր երկրում, որ այդպիսի հանդիպումներ հաճախակի լինեն և մենք կարողանանք մեր կատարած աշխատանքով ապացուցել և ցույց տալ, ինչ է ընդունակ հայ ժողովուրդը։ Բացման հանդիսավոր արարողության շրջանակներում Նետաձգության ֆեդերացիայի նախագահը հուշանվերներ հանձնեց Հայաստանի մարզական ղեկավարության ներկայացուցիչներին։